Վերջը հասակ էլի ձեր ուզածին, իմ լավ բարեկամին փակեցիք։ Ձեր ընկերը մարդ հասպանել ձեր տան տարածքում, ինչի համար պետքա պատասխան տա։ Դե չէ, նենց մնացած մարդ սպանողները կոտորվել են էլի պատասխան տալով։ Շնորհակալ եղեք, որ ձեզ պատասխանատության չենք ենթարկում, մեզ սխալողությամբ տանելու համար։ Ինչ սխալողություն? Որ Ռոման Ստեփանյանի սպանությունը ձեզ վրա էիք վերցնում։ Այս էդ Ռոման Ստեփանյանի հերնանիցը սաղ իմ հարազատներին խառնեց իրար։ Ավել լավ ասեք, ժանոն երբ կլինի ազատության մեջ, թե ժանոյին էլ պիտի պատժեք սխալ ցուցմունք տալու համար։